Noiembrie hingi depkerițe toșant haruțiunani het calana vorvați Tigran Petrosiani gorțov n-a hacănuțună ca rugere a vartfel megu ches amis heto. El voște zic fel mincioras. Cartumen era paștpana raza cariană, mi-a jamna caita are lov. Vorir paștpania li necat mam ca răcăcan heta pândume irea canațfu. Te sa gruțan meci, ere vumet, hinci pes, micani vostican șant haruțiunani necat mam. Bra ujen gorța drum vori arțiuncum șant haruțiunana hait nevume getnin. Եվ հենց այդ պահին, երբ Շանթ Հարությունյանը ընկնում է գետնին և իրականում վտանգ կա, որ գետին ընկած վիճակում Շանթ Հարությունյանի նկատմամբ կարող է բռնություններ գործադրվեն, այդ ընթացքում Տիգրան Պետրոսյանը Շանթ Հարությունյանի կողքին կանգնած ոստիկաններից մեկին հրում է, որպեսզի մոտիկանա Շանթ Հարությունյանին բարձրացնի և չթողի նրա նկատմամբ բռնություն գործադրվի. Ընդ որում այդ բոլոր տեսագրությունները նոյեմբերի 5-ի տեղի ունեցած երբ դիտում ենք, կան մի շարք դրվագներ, երբ հստակ երևում է, որ Տիգրան Պետրոսյանը նաև այն բոլոր անձանց, ովքեր որ բռնություններ էին կամ ուժ էին փորձում կիրառել այլ անձանց նկատմամբ, Տիգրան Պետրոսյանը բաժանում էր, այսինքն նրա գործողությունները ակնհայտորեն երևում էր, որ միտված էր միայն բաժանելու և չթողելու, որ որևէցե մեկը ուրիշի նկատմամբ բռնություն գործադրի։